Ադրբեջանի զինումն ու Երևանի լռությունը. Ինչպես հայտնի է, ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ երկրները դեռևս 1994 թվականին պայմանավորվել են, որ Ղարաբաղյան հակամարտության կողմերին զենք չեն մատակարարելու։ Հայկական կողմին դա ամբողջությամբ ձեռնտու տարբերակ էր, քանի որ պատերազմում արդեն հաղթել էր և հարձակվելու մտադրություն չուներ, իսկ եղած պարազինությունն ամբողջությամբ բավարար էր հաղթանակը չզիջելու համար։ Սակայն տարիների ընթացքում Ռուսաստանը սկսեց խախտել պայմանավորվածությունը, դառնալով Ադրբեջանի հիմնական սպառազինողը։ Ադրբեջանի զենքի մատակարարումներից զրկելու լավագույն ճանապարհը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշմամբ Ղարաբաղյան հակամարտության կողմերին զենքի վաճառքի արգելքն է։ Այդ դեպքում ՄԱԿ-ի անդամ բոլոր պետություններին կարգելվի Հայաստանին կամ Ադրբեջանին զենք մատակարարել։ Արդյունքում Ադրբեջանը չի կարողանա նորանոր զինատեսակներ ձեռք բերելով հարձակվել Արցախի վրա, իսկ Հայաստանը ստիպված չի լինի դրան դիմագրավելու համար նորանոր վարկեր վերցնել զենք գնելու նպատակով։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ պետությունները աջակցում են այս տարածաշրջանում խաղաղության ամրապնդմանը և բացառությամբ Ռուսաստանի կտրականապես հրաժարվում են զինել Ադրբեջանին, ուստի և միայն կողմ լինեն արգելքին։ Ռուսաստանին, սակայն, ձեռնտու է շարունակել զենքի մատակարարումները, քանի որ այդպես ոչ միայն գումար է վաստակում, այլև հակամարտությունը սրելով մեծացնում է Երևանի և Բաքվի կախվածությունը Մոսկվայից։ Եթե հարցը քննարկվի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, ապա Ռուսաստանը ամենայն հավանականությամբ չի կարողանա դեմ քվյարկել, քանզի այդ կերպ կընդգծվի, որ Մոսկվան չի ցանկանում խաղաղություն հաստատել տարածաշրջանում, ինչը ծանր հարված կլինի այդ երկրի հեղինակությանը։ ՄԱԿ-ի միջոցով զենքի մատակարարման հարցը լուծելու տարբերակի մասին 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո բարձրացայնել է նաև Հայաստանի փոխարտգործնախարար Շավարժ Քոչարյանը, սակայն խոսքից գործի անցում այդպես էլ չեղավ, որը կարող է պայմանավորված լինել միայն այն հանգամանքով, որ այդ օրինակ սցենարը հակասում է Ռուսաստանի շահերին։ Ռուսաստանի համար զենքի մատակարարումը շարունակելու և դա համաշխարային քննարկման հարց չդարձնելու միակ ճանապարհն այն է, որ Հայաստանն այդ հարցը չներկայացնի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկմանը, ինչը և տեղի է ունենում։ Այսպիսով, կարելի է արձանագրել, որ Հայաստանի իշխանությունների և մասնավորապես դիվանագետների կախվածությունը Ռուսաստանից այնքան մեծ է, որ զերծ են մնում Հայաստանի համար կարևորագույն նշանակություն ունեցող այս քայլից Ռուսաստանի շահերին դեմ չգնալու համար։ Այս առումով արդեն զարմանալի չէ, որ Հայաստանի և Արցախի իշխանությունները գրեթե չեն քննադատում պաշտոնական Մոսկվային Ադրբեջանին զենք մատակարարելու համար և անգամ փորձում են արդարացնել ռուսական զենքն անվտանգ և ոչի մեկնաբանություններով։